Բնակիչների,
Ուրեմն ամեն ամոթ չի, ամեն նախադասություն չէ, որ ուղված է Աստծուն եւ Աստված բանն իր մեջ ունի, կարող է ամոթ։ Աղոթքի միջոցով մենք արտահայտում ենք մեր պատկերացումներ Աստծո նկատմամբ։ Թե մենք ինչպիսի պատկերացումներ ունենք Աստծո նկատմամբ։ Նախորդ հոգման արարությունների ընթացքում խոսեցինք հավատամքի, չէ՞, բրկության արարության ժամանակ, երբ որ մկրտող անձը անձերը, կրնետները, հոգևորականի առաջնորդությամբ արտաբերում են հավատամքը։ Եվ գիտեք, հավատամքն այն է, երբ որ ձեռնամած ներկաները շրջում են դեպի արևելք և արտաբերում են, թե իրենք Աստծուն ինչպես են պատկերացնում։ Հավատում ենք ամենասուրբ երրորդության, որը որդու և սրբով, չէ՞։ Մենք հավատում ենք սուրբ երրորդությանը, հավատում ենք օրը, որդու և սրբով, հավատում ենք, որ Քրիստոսի ծնունդին, հավատում ենք Քրիստոսի մկրտությանը, չարչարանքներին, հաճելությանը, թաղմանը, մահվանը, արությանը ենք հավատում և երկրորդ կալեսը։ Այսինքն մենք հավատանքի միջոցով արտաբերում ենք, թե մենք ինչ պատկերացումներ ունենք Աստծո նկատմամբ և ինչպես, ինչ ընկալումներ ունենք, ինչպես ենք հավատաց, ինչպես և աղոթքում դրսևորվում է, թե մենք Աստծո նկատմամբ ինչ պատկերացումներ ունենք, ճիշտ պատկերացումներ ունենք, սխալ պատկերացումներ։ Եթե ճիշտ պատկերացումներ մենք ունենք Աստծո նկատմամբ, հետևաբար մենք չենք կարող Աստծուց խնդրել որևէ մեկի կյանքը անհաջող դարձնի, որպեսզի մեր կյանքը հաջող լինի։ Մենք չենք կարող Աստծուց խնդրել որևէ մեկի գործերը անհաջող լինեն, որպեսզի մեր գործերը ավելի արդյունավետ լինեն։ Մենք չենք կարող խնդրել Աստծուց սխալ արարք գործելու ճանապարհին նրա աջակցություն։ Ուրեմն նշանակում է, մեր պատկերացումները Աստծո նկատմամբ ճիշտ չեն և մեր կողմից Աստծո նկատմամբ ունեցած արտահայտությունը վերաբերվում չի կարող աղոթքը։ Աղոթքը պիտի փոխի Աստծո մեր ունեցած ընկալումներից։ Մենք եթե չճանաչենք Աստծուն, չգնահատենք, թե Աստված ինչ է ակնկալում մեզանից և ինչպիսի աջակցություն կարող է բերել մեզ և ինչ առաջնորդություն ունի մեր կյանքում, հետևաբար Աստծուն է ունեցած հարաբերությունները արդյունավետ ճիշտ չեն կարող լինել։ Ինչպես օրինակ մարդկային հարաբերությունների մեջ, եթե մի մարդու հետ առնչություն չունես և այդ մարդու նկատմամբ հարաբերությունները ընդհանուր էթիկայի հարաբերություններ կամ որ պետք է պահպանես, բայց եթե մարդուն ամբողջապես չես ճանաչում, չես կարող արդյունավետ, եթե ցանկություն է ունենաս այդ մարդու հետ շատ արդյունավետ շփվելու հարաբերներ, որ ամբողջական չի կարող արդյունավետ լինել, ուրեմն չես ճանաչում այդ մարդուն։ Ուրեմն աղոթքի համար կարևորագույն հանգամանքը այն է, որ անձը քրիստոնյան ճանաչի Աստծուն, իսկ Աստծուն ճանաչելու համար պիտի ընթերցի Աստվածաշունչը և պիտի եկեղեցու զավակի, հետևորդի, եկեղեցու անդամ լինի, բայց ոչ թե ընդամենը եկեղեցին և Աստծուն չմերժելով իրեն համարի է հավատացյալ կամ եկեղեցու զավակի։ Լեցուն դեպքեր կան, երբ որ մարդիկ գալիս են եկեղեցի և մեզ ինչ-որ հարցում են, երբ որ հարցումին պատասխանում ես, մարդիկ կան անձեր, որ սկսում են քեզ ուսուցանել, թե ինչպես պիտի լինի եկեղեցու այդ կապը, թե եկեղեցին սխալ վերաբերվում ունի և այլ և այլ, և հասկանպես, որ մարդիկ ոչ Աստվածաշունչ չեն ընթերցել, որ և ոչ եկեղեցու առնչություն ունի և չի կարող այս մարդկանց պատկերացումները ճիշտ դինեն, որովհետև այդ մարդը չեն ճանաչում Աստծուն և չեն ճանաչում եկեղեցին։ Անշուշտ այն ինչի մասին, որ խոսում եմ, մեղադրական հարթության չէ, որ խոսում եմ,
ցավով եւ այդ քսի հարաբերությունը արժանապատվ չէ եւ օգտակար չէ։ Եվ այս տրամաբանությունից նաեւ ոչ մի առողջի բովանդակություն։ Եթե մենք վստահ ենք, որ Աստված տակարյալ եւ ամենակարող է, ամեն պայթիկի մեր մասին, եւ ինչպես Աստվածաշնչում է ասում, տեսեք, թռչուններին իրենք չեն հոգում իրենց հանապազորիայի կերակուրը, բայց կերակրվում են։ Տեսեք ծաղիկներին, իրենք չեն հոգում իրենց գեղեցկության մասին եւ գեղեցիկ են։ Եթե մենք վստահ ենք կատարելապես, որ Աստված կատարյալ կերպով, արդար եւ ազնիվ կերպով հոգում է մեր կյանքը, ցանկանում է մեր բարօրությունը, հետեւաբար մենք Աստծուց առաջերկրորդ ոչինչ չենք խնդրի, որովհետև Աստված ավելի գիտի եւ ավելի է ցանկանում է սա անգամ մենք պատկերացնել։ Երկրորդը, մենք խոստանանք Աստծուն, որովհետև Աստծո խոստումի ճանապարհին մենք որոշում ենք գնալ։ Ես կարծում եմ, որ մեր կյանքի ընթացքում եղած խնդիրների, խութերի, դժվարությունների, սխալների մեծ մասի պատճառը նաև նրանում է, որ մենք որոշում չենք կայացել։ Մենք հաճախ խնդրում ենք Աստծուց, խնդրում ենք մարդկանցից, խնդրում ենք մեզ, բայց մենք որոշում չենք կայացել։ Իսկ մինչև մենք որոշում չկայացնենք, որևէ տեսակի միջամտություն մեր կյանքում ավելի արդյունավետ չի կարող լինել։ Իսկ որոշում կայացնելու համար հարաբերություն ստանալ։ Ինչպես օրինակ, երբ որ մենք մեր ծնողներին կամ մեր զավակներին անընդհատ մեզանից որոշակի բաներ խնդրեն, դեռ գնահատելի է, հստակ է, որ իրենք շատ ավելի կարևոր բաներ չեն խնդրի իրենց համար, քան իրենց պետք է, որովհետև մենք շատ ավելի պատրաստական ենք եւ շատ ավելի խելամիտ կերպով ենք կարող իրենց կյանքը կազմակերպել։ Եվ որքան էլ նրանց խնդրանքները իրականություն դառնան, եթե նրանք դիմումներ ունեն, միջև նրանք չորոշեն այդ դիմումներից ազատվել, արդյունավետ չի լինի իրենց կյանքի ճանապարհին և շիտակ չի լինի իրենց կյանքի ճանապարհի ընթացքում։ Ուրեմն իրենք պիտի խոստանան թե դիմացինին, թե Աստծուն, բայց այդ խոստումը առաջի հերթին սովորաբար, ոչ թե սովորաբար, հիմնականում մարդուն իրեն է տալիս։ Որովհետև երբ որ մենք ասում ենք, մենք սիրում ենք Աստծուն, Աստված մեր սիրո կարիք չունի, մենք որոշում ենք, որ Աստծուն սիրենք։ Երբ որ մարդ ուխտ է անում, չէ Աստծուց, ես Աստծուն ուխտ արեցի, Աստծուն ուխտ չարեցի, մենք որոշեց մազերը չկտրել իր երեխայի, որոշեց մատաղանել, որոշեց ազատվել սրանից, որոշեց ազատվել նրանից, ուրիշ ուխտի կարող է արդյունավետ չլինի իր որոշումը կայացնել, իր որոշումը կյանքի կոչել։ Բայց մեր ամբողջ կյանքի ընթացքում մեր կյանքի արդյունավետությունը կախված է մեր որոշումներից։ Իսկ որպեսզի որոշումները ճիշտ լինեն, մենք պիտի կարողանանք իրականությունը ուշադրությամբ ճիշտ ընկալենք։ Եթե մենք որոշել ենք քրիստոնյա լինել, ուրեմն մենք Աստծո կատարմամբ ուշադրությամբ ճիշտ մենք պիտի ընկալենք Աստծուն։ Մենք իմանանք ումից ակնկալիք ունենք, ում ենք խնդրում։ Եվ մի գուցե ինքը մեզ ոստացել է, որ այդպիսի տերակատարություն ունենա մեր կյանքում, թե նույնիսկ մեզ զգուշացրել է, որ այդպիսի խնդրանքներ իրեն չշուտ ենք։ Եվ երրորդ հերթին մենք ոչինչ չէ հաճախ կարող ենք չխնդրել Աստծուց, որտեղ Աստված, եթե մենք շնորհակալ լինենք Աստծուց, եւ եթե մենք խոստանանք Աստծուն, այլ խնդրելու ոչինչ չի մնա, որովհետեւ մենք կտեսնենք այն ամենը,
ինչ որ կա ներկայքում, ոչ թե քննենք այն ամենը, ինչ պատկերացնենք, որ բացակայում է ներկայքում, եւ դրա չլինելու պատճառով է այն ներկայքում կան դա երկրական բացակայություն։ Իսկ ինչ են չկարող մենք հոսկանալ, որ դա իրականություն դարձնել։ Ես ևս մեկ անգամ ունեմ փաստել, որ ինչպես ավետարան է ասում, բացեցեք և կբացվի, փնտրեցեք և կգտնեք։ Անհնար է, որ մարդը համառ կերպով, հետևողական կերպով փնտրի ճշմարտություն, փնտրի արդյունավետություն և մի օր չհասնի։ Անհնար է, որ մարդը անընդհատ բախի, բախի ճշմարտության դուրը և մի օր ճշմարտության դուրը իրականում չբացվի։ Եվ նաև երջանկություն է դեռ չասած, որ այդ փնտրելու և այդ բախելու գործընթացը հենց կյանքի արարման բավականին լուրջ արդյունավետ շրջան է։ Մեր կյանքը հենց բախկացած է այդ փնտրելու ճշմարտությունը փնտրման շրջանից։ Որքան ճշմարտությունն ես փնտրում, որքան ճիշտ ընթաց ես փնտրում, այդքան ավելի գոհ ես և արդյունավետ ես։ Ուրեմ Աստված և աղոտքը համակարգում են մարդու կյանքը, իմաստավորում են մարդու կյանքը։ Ավյուն են, երազանք են մարդու առջը։ Եվ մարդը իր կյանքի ընթացքի, քրիստոնյան իր կյանքի ընթացքի, հետևողականները ճիշտ ճանապարհով փորձում են իրականություն դարձնել։ Հիվանդ մարդը շատ ավելի երջանիկ է, երբ որ անընդհատ փնտրում է իր առողջությունը Աստծո և հետևողականները ճիշտ ճանապարհ է փնտրում և բժշկվելու համար, քան առողջ մարդը, ով անհոգ կերպով անիմաստ կերպով իր կյանքը կազմակերպում։ Հիվանդ մարդու կյանքը արդյունավորվում է, իմաստավորվում է, մարդը առավոտից երեկո ճշմարտությամբ ընտրելու ճանապարհին վերանորոգվում է ինքնուրույն և ֆիզիկական կյանքը։ Ուրեմն մենք բոլորս կար ենք, բոլորս հիվանդ ենք, առողջ չենք, որովհետև մենք կատարյալ չենք։ Իսկ եթե մենք փնտրում ենք մեր հոգևոր և ֆիզիկական առողջությունը, մեր կատարյալ առողջությունը, ուրեմն մեր փնտրման ճանապարհի իմաստավորվում է, լցվում է մեր կյանքը, իմաստ է ստանում մեր փորձությունը։ Եվ այս նախապանի լույսի ներքո ես ուզում եմ խոսել այս աղոթքի շատ գեղեցիկ մի աղոթք է, նոր տուն օրհնելու աղոթք։ Տունը նոր կառուցված ոտնամուտի արարողությունը կատարող արարողության աղոթք, որը հետևյալն է. Ով Տեր ամենակալ և ամենակարող Աստված, դու պարգևիչ ամեն պարիքների և բոլոր հաջողությունների, ահա քո ծառաները անդունդ երկու աշխատեցին և կրկնեցին խոսում երկյուղում, և հիմա հասել է պահը, որ պայելել իրենց ընդրաջան աշխատանքի և արդար բասնակի արդյունքը։ Այս աղոթքով գնահատվում է մարդու միջև այդ պահը ասաց ճանապարհը, ով Տեր ամենակար և ամենակարող Աստված, դու պարգևիչ ամեն պարիքների և բոլոր հաջողությունների, ահա այս ծառաները անդուրդ կերպով աշխատեցին և տկնեցին խոսում երկյուղով։ Վկայություն կա, որ մենք ընդունում ենք Աստծուն ամենակարող, և ասում ենք այս մարդիկ անդուր արադեր կերպով աշխատեցին, ծառայեցին, հաշվի նստելով քո պատկերացումների հետ, քո երկյուղը իրենց առջև դրելով, և հիմա հասել են վայելում են իրենց առջև դրելով։ Եվ արդար բասնակի արդյունքը, այսինքն աղոթքը կարգավորում է մարդու անցած ճանապարհը, որ արդարության պիտի ընթանար, տքնաջան աշխատանքը պիտի ընթանար, և այդ ճանապարհով ինչպիսին է, որ լինի ձեր աշխատանքը, հետևողական աշխատանքի արդյունքում դուք կարող եք հասնել նրա վայելքին։ Ես չգիտեմ, թե անազնիվ ճանապարհով վաստակած դրամները վայելում են, թե ոչ, այսպես, այդպիսի փորձառություն չունեմ, բայց գիտեմ, որ
նրանք հաջող պատիժ են մարդկանցին, հաստատ գետով պատիժ են, հաջող լինում են, որ պատիժ են իրենց զավակների միջոցով, չգիտեմ հիվանդությունների միջոցով, հակառակ նրա ոչ բոլոր հիվանդություններն են պատիժ, բայց տեսնում ես, որ մարդիկ կան, որ կարծես թե իրենց ամբողջ կյանքի ընթացքում հեղինակությունները կերել և սխալ ընթացքով դրամներ են աշխատել, տեսնում ես իրենց զավակները, թե նրա մոտ իրենց խաղամոներ են տալու։ Եվ ավելի մեծ պատիժ չի կարող ծնողի հետ լինել, քան այդ աշխատած դրամների մսկումը չէ, զավակի կորուստ է պատիժ Հարկովնի է իրենց ներկ ու երկնարակ որդությամբ և շտորիր որդությամբ ամբրդով կեպրով բայլեն իրենց աշվատանքի արջուրկը որդությամբ և ուրամբությամբ։ Եվ խնդրանք է ուտում ասում, որ որդնվի այդ տունը, որպիսի նրանք իրապես բայել են։ Բայց այդ բայելքի նկատմամբ մարդկանց պատկերացումները տարբեր են։ Չէ, երիտասարդներ կան, ովքեր մարդիկ կան, որ ասում են, ես հանգիստ կարող եմ իմ կյանքը արդեն ծերության ասնել, որովհետև ես վայել եմ իմ կյանքը։ Բայց ուզում ես հասկանաս, թե այդ վայելքի տակ ինչ կա, տեսնում ես, որ այդ վայելքը պայմանավորված է եղել ընտանիքի անդամների ժամանակը վերցնելով, երեխաների դաստիարակությունը կիսատ թողնելով, ընտանեկան պարտավորությունները ոչ բավարար կատարելով, ընդհանրապես ծնվելով և չգիտեմ, չարտարացված և անիմաստ հայրը։ Եվ այդ մարդը համարում է, որ ինքը կարող է հանգիստ ծերության դիրք գնալ, հեռանալ այս աշխարհից, որովհետև ինքը վայելել է կյանքը։ Սա ոտքը կարծում եմ վայելքի մասին է դիմակի չէ նպատակ։ Օրդներ այս տունը և այն Եվրոպայի ամեն շարիքից ու փորձանքից գողորմության շնորհ կառավ առ այս տան վրա, այն քո սիրո և երկրի վրա հաստատիր, որովհետև ամեն ինչ միայն քեզանով է շինվում և պահվում։ Եվ խնդրանք է ուղղում, որ Աստծուն Աստված հեռու կալի պահի այս տունը չարիքից։ Եվ չարիքը ո՞րն է, չարիքը չի գալիս մեր տուն, չարիքը մեկ է հաճախ բերում է տուն։ Այն մարդու նման, երբ որ ինքը համարում է, որ հանգիստ կարող է իր կյանքը գրավարտել, որովհետև ինքը վայել է իր կյանքը։ Այդ մարդը չի վայել իր կյանքը։ Բարի ուտես, որ միակ վարձնենք նա լուս անդամների, նրանք ինչպես են վայել իր կյանքը, կամ միգուց է վայել են թե ոչ։ Եվ մենք օրդում ենք տունը տան մի անդամի չէ, օրդում ենք տան միջավայրը։ Եվ խնդրում ենք, որ այն սիրո և երկրի վրա հաստատի, որովհետև որևէ դուքյան քեզնով է շինվում և պահում, արգավաճում և պայծառում, և առանց քեզ ուզում տեղը հոգում են այն շնորները, սիրո և երկրի մեջ պահի։ Այս երկու բառը առանցքն է ընտանեկան խաղաղության։ Ընտանեկան հարաբերությունների մեջ սերն ու երկուսը չեն կարող լինել, եթե ամեն մարդ այն իրական դարձնելու համար ինքն էլ պատրաստ չլինի ինչ որ հիմնից հրաժարվելու, որտեղ սովորաբար ընտանիքում տեսնում են, չէ, հաճախ ամեն մեկը մտածում է, որ նա այնպես արեց, նա այնպես արեց, նա սխալ է, երեխան սխալ է, հայրը սխալ է եւ այլն, բոլորը ուզում են իրենց կյանքը կազմակերպել այնպես, ինչպես կազմակերպում էին, բայց ցանկանում են, որ կան խաղություն, սերտի, բոլորը բոլորին պատժում է և մեղադրում է բոլորին, որովհետև իրենք ճիշտ են։ Տեսեք, մենք երբ որ խնդրում ենք Աստծուց, աջակցություն կլինի, խոստանալ Աստծուն, որևէ տեսակի առաջություն, երբ որ մենք որոշում ենք Աստծու հետ ունենալ, մենք ոչ թե վստահ ենք, որ մենք ճիշտ ենք, այլ որովհետև մենք վստահ ենք, որ Աստված ներողանի։ Ինչ է, որ կատարած լինի, չէ՞, որքան մեծ է սխալը, այդքան ավելի ապավինություն ասում նկատմամբ ավելի մեծ է։ Որ մերակ Աստված կարողան ես հասկանալ, ոչ մենք մեզ չի կարող հասկանալ, միայն Աստված կարողան ես հասկանալ,
Որովհետև Աստված ներողամիտը մեր նկատմամբ։ Ուրեմն Աստված մարդու շտումա ինչպես իր ներողամիտությամբ։ Աստված մարդու պատժելով չէ, պատժի մեջ է ներողամիտությունը։ Աստված մարդու եւ մարդը եթե բոլոր դերերում հույսը կորցրեց, վերջին հույսը իմաստ եկեց, հիմա Աստված։ Եվ միայն Աստծո եւ եկեղեցու միջոցով եթե կյանքից հրաժարվել, վերջին տեղը Աստծո եկեղեցին ամարտի։ Ինչու՞։ Որովհետեւ մարդ վստահ Աստծո իրենից։ Մենք մեր կյանքը կազմակերպում ենք ապավիններով Աստծո ներողություն վրա, բայց մեր հարազատների շուկետի համար պատժում ենք։ Մենք խորհուրդներ տալ, նեղացնել, այդ դեպքում, եթե մենք միակ ճանապարհը բնութագրում ենք ուղղել, դա սերն է և ներողամիտությունը։ Միայն մարդուն ներելով, ներելու ճանապարհին ուղղելով և սիրելով կարող ենք մարդկության ներակատարությունը օգնել մարդուն։ Իսկ որպեսզի այդպիսի կրծնևորում ցուցաբերենք, մենք պիտի մեր եսասիրությունից մի քիչ բարձր լինենք։ Մենք շուտի մեզ համար ենք ճիշտ, շիտակ, խելամիտ, արհամարված կամ օգտագործված մեկը, որովհետև եթե մենք ուզում ենք օգնել, ուրեմն իր սխալից հետո մեր վերաբերմունքը եւ սերը ավելի շատանա այդ մարդու։ Եթե իրապես մենք ուզում ենք այդ մարդը ոչինչ, իսկ մենք իրապես ուզում ենք, որովհետև մեր զավակների մասին է, հաճախ է, խոսքը չէ, ես ինչու համար եմ այս մասին խոսում, որովհետև այս երկու օրերի ընթացքում ծնող զավակ հարաբերությունների մասին այդպես որոշակի անհանգստությունների տեղ ունեցան, երբ որ մարդիկ ծնողներ ուզում են իրենց զավակները շփվել, բայց իրենք իրենց կյանքում ոչինչ չեն ուզում հրաժարվել։ Խնդիրը զավակների մեղավորությունը չի, խնդիրը զավակների ճշմարտացի դիմելը չի, խնդիրը նրանում է, որ աջակցության համար, օգտատարության համար պետք է ինչ-որ եսասիրական կարևորագույն հատկանիշներից հրաժարվել։ Եվ միգուցե հենց խնդիրը հենց նրանում է, որպեսզի մարդը վերանա իր վարքագիծ։ Եվ ոչ միայն այդպիսի հարաբերության մեջ, հարաբերս ակնհայտ բոլոր հարաբերությունների մեջ սերն ու ներողությունը շատ ավելի մեծ վերակատարություն կարող են ունենալ, քան պատիժով եւ ժամերով հրատվելը։ Ուրեմն ընտանեկան հարաբերության ամենակարևոր նշանները, ամենակարևոր նշանակություն ունեցող բանը նա է, երբ որ անձը իրավիճակը շփվելու համար պատրաստ լինի իր եսասիրական որոշակի կանգնակիցներից կարողը։ Ամուսինները խնդիր ունեն, երկուսները կարծում են իրենց ճիշտ, որովհետև երկուսները մտածում են իրենց իր ամուսների մասին ոչ թե իրենց պարտավորությունների մասին։ Եվ աղոթքի մեջ մենք ասում ենք, որ լինի սերը և երկյուղը, երկյուղը ինչ է, երկյուղը բախտ չէ, երկյուղը նա է, երբ որ մի սխալ արարք ես կատարում և ամաչում ես նրան, երբ ամաչում ես սխալ անդամներից, ամաչում ես որևէ մեկից նրա, դա բախտ չի, դա երկյուղ է, և բախտի ազդեցությամբ ներքո ոչինչ չի կարող։ Ուրեմն երբ որ կատարվում է կան օգնության անհրաժեշտությունը, կատարվում է նրա համար, որպեսզի մարդիկ ես պատրաստականություն և պատասխանատվությունը գրեն, բայց այդ պատասխանատվությունը ու պարտավորությունը գրելու ճանապարհին մարդիկ ունեցի ու ճանաչեն Աստծուն, ճանաչեն եկեղեցին, որպեսզի աղոթքը իմաստավոր լինի, փոքրակ իմաստավոր լինի, խոսքը իմաստավոր լինի։ Որովհետև որևէ դուք ունեն քեզնով է շինվում և պահում, բարգավաճում, պայծառանում, առանց քեզ ձեր ներողությունը են այն շինողները,
Եվ որովհետև այս նա բնակիչները քեզ վստահեցին, թող իրենց ուրիշ աստվածային օրհնության պսակվի օրհնություն, որպեսզի անդադար շնորհակալության օրհնաբանեն ավելացնում իր օրհնությանը, դաժում իր միշտ հավիտյանս Դավիթից, ամեն։ Որովհետև այս նա բնակիչները ասում են քեզ ապավինեցին, ի՞նչ է նշանակում ապավինել։ Նշանակում է, դու կարող ես ապավինել Աստծուն, երբ որ աշխատանք ես ստանում արժանի լինել։ Որքան որ արժանի ես այդ ապավինություն ունենալու, այդքան այդ ապավինություն ավելի իրական է, ավելի հանգիստ է, չէ՞, եթե որևէ մեկի որևէ մի բան խնդրում ես, երբ որ անարժան չես խնդրելու ինչ որ մի բան, դժվարությամբ ես, չէ՞, դժվարությամբ, անվստահությամբ, մի տեսակ ապավինում ես այդ մարդուն ավելի շատ, քան քո անարժան լինել, բայց երբ որ հարաբերությունները ձևավորված են, ու արժանացրել ես քո արքագծով, քո սիրով, քո համբերատարությամբ, քո նվիրումով, ավելի վստահ ես և ավելի հավանականություն ունես այդ արքագծությանը։ Ուրեմն ապավինել Աստծուն նշանակում է ընդանալ այդ համակարգ, նշանակում է ընտանեկան հանդեպ Աստված հարաբերությունները և հանդեպ ընտանեկան հարաբերությունները դրսևորել սեր և դրսևորել երկյուղ։ Եվ ես ձեզ նորից ասեմ, որ հավատք այդպես անիրական աբստրակտ մի իրականություն չի, հավատքը շատ իրական, իրական ներկայացում է մեր կյանքում։ Եվ նորից մարդը պետք է որոշում է կայացնել ճաշակներով բաժնի։ Եվ նորից գալիս ենք այնտեղ, որտեղ մենք որոշում ենք կայացնել։ Մենք որոշում ենք, երբ որ կայացնենք, պիտի կայացնենք, թե ինչու համար ենք կայացնում այդ որոշումը, ինչի համար ենք, ինչպես ենք կայացնում և ինչ նպատակի կայացնել։ Հնարավոր է, որ մեր ընտանեկան կյանքը լինի շատ հանգիստ, լինի շատ հասկացված, լինի սիրով և լինի երջանկության ճանապարհը բռնած հարաբերություններ։ Բայց այն պիտի լինի հիմնված հետևյալ իրականության վրա՝ ներողամտության և սիրով վրա։ Պիտի հիմնված լինի հանուն է իրականության նաև հրաժարվելու պատրաստականության։ Եվ ես դեպքում շատ ավելի բարձր կարևոր եմ։ Ես մաղթում եմ, որպեսզի մեր բոլորի ընտանիքները իրենց սերը և խաղաղությունը։ Եվ ես մաղթում եմ այս կարուսի ընթացքում մենք գնահատենք որոշակի բրիկուններ, եթե մենք ունեցել ենք մեր ընտանեկան կյանքը։ Եվ կարևոր և անկարևոր մարդում չկան ընտանիք, բայց ընտանիքի մեկ անդամը կարող է ընտանիքը ամբողջ ջահերը ունենալ։ Մենք վերարժեքորենք մեր կյանքը, վերարժեքորենք մեր բոլոր հարաբերությունները և վերջին հաշվով բոլոր տեսակի գործողությունները չեն ուղված, էլի մեր եսին են ուղված։ Բայց այն գործողությունները, որոնք վնասում են մեր եսին, անիմաստ է հարաբերությունների մեր եսը առաջին հարթակում դնել։ Այս ճիշտ ճանապարհը ավելի օգնում, ավելի զորացնում և ավելի արժևորում և կարևորում է մեր եսը և արժևորում է մեր ընտանիքի անդամների բոլորի հարաբերությունը։ Իսկ մեր իմաստով, ինչպես մեր ընտանիքը, նույնպես և մեր հայրը, եգեցին մեր ընտանիքին, թող արագի չլինի այս իրականությունը մեր բոլորի կյանքում, և թող իրական իրականությունը և իրական սերը, որոնք չարտաբերվել են, բայց իրականություն դառնան առաջին հերթին մեր որոշումների, մեր մտածողության և մեր գործողությունների կատարելու ցանկությանը։ Աստված բարապանքով ամենքի Հիսուսի ոսկով։
ժամանակ իքսինի ամեն մեկես իր ներկայությամբ օգտակար լինի մեզ, ամուր պահի մեզ եւ Աստծո ներողություն ու սերը փող արեգի իմաստավոր եւ ճրական դարձնի մեզ ավելի շտապ, ավելի զորեղ, ավելի քաջ եւ իմաստով շտապալու ճանապարհ Աստված բարբար արեց։ Ամեն։ Այժմ միշտ պատիան սաշ։
Thank you.